Այսօր առավոտից համացանցում տեղեկություններ տարածվեցին, որ հայ-ադրբեջանական սահմանի Սյունիքի հատվածում իշխանասարի ուղղությամբ իրավիճակը լարվել է։ Փորձեցինք մեկնաբանություն ստանալ պաշտպանության նախարարությունից, որտեղից միայն խոստացան առաջիկայում իրավիճակի վերաբերյալ տարածել հայտարարություն։ Պատկերը սկսեց քիչ թե շատ հստականալ, երբ Facebook-յան գրառումներ արեցին Սյունիքի համայնքային իշխանությունների ներկայացուցիչները։ Կորիսի փոխքաղաքապետ Մենուա Հովսեփյանը գրեց. Ինչպես և կանխատեսում էինք, մեր հայերիս թշնամին թուրքը Սև լճի տարածքում առաջ է եկել և փորձ է կատարում տեղակայվելու։ Իդեպ ասեմ, Սև լճի մեծ մասը մեզ է պատկանում նույնիսկ Ալիևան Նիկոլական քարտեզներով։ Սև լճի տարածքում գտնվող արհեստական ջրամբարից է իրականացվում համայնքի ոռոգման ջրի ջրամատակարարումը։ Իդեպ ջրամբարի պլատինան հենց նույն քարտեզներով անցել է Թուրքիին։ Մեկնաբանում էին, որ անբարենպաստ պայմաններ է, ձյուն է եւ այլն, չգիտեմ ինչ էր, ամիսներ շարունակ համապատասխան տեխնիկա հարց չեն կարողանում ուզել, որ այնտեղ մերոնք հրամատավորվեն, ճիշտ ինչ են կառուցեն, որպեսզի այս սովար խնդիրը չունեն։ Կոնկրետ խնդիրը դառնում, որ GPS-ով կեցված տարածքից դուրսը առաջ է շարժվել։ Ավելի ուշ գրառում արեց նաև Գորիսի փոխքաղաքապետ Իրինա Յոլյանը։ Իշխանասարի հատվածում թշնամին պետական սահմանն անցել է և ևս 3 կիլոմետր առաջ եկել դեպի Վերիշեն բնակավայր ու հարյուրներով շարված են։ Այս պահին բանակցում են։ Սև լճի տարածքից կիլոմետրերով առաջ են եկել ու կանգնել, եթե GPS-ով Սև լճի 30%-ներ թշնամունը, սրանք այնքան են իրենց արտոնյալ համարում, որ որոշել են հասնել մինչև բնակավայր ու շորնուխի օրինակով առաջ գնալ։ Ժողովուրդ չգիտեմ էլի ով ինչ կհերքի, բայց լսեք, սյունեցիների ահազանգը բոլորիս վերջը գալու է, եթե շարունակենք այս վտանգավոր անտարբերությունը, գրել էր նա։ Սյունիքի նախկին մարզպետ Վահե Հակոբյանն էլ Արմլուրի հետ զրույցում ասել է, որ իր տեղեկություններով հայկական հենակետն ընկել է շրջափակման մեջ։ Սպասում են ռուս խաղաղապահներին, որպեսզի նրանք փորձեն բանակցություններով հարթել իրավիճակը։ Իրանք դեռ քանի որ դիմադրողական կողմից են ընդհանրապես հանդիպում։ Գիշերը երկարից ավել զինծառայողով իրանց կողմից, Քելվաճարի կողմից ֆուլ մարտական հագեցվածությամբ բարձացել են վերև, կտրել են ճանապարհը Իշխանասարի դեպի Սև լճերից դեպի Գորիս ու իմ ստացված տեղեկություններով նաև շրջապատել են մեր ընտեղի հենակետը։ Եվ առավոտ լուսը բացվելա տեսել են, որ չորս կողմից ադրբեջանցիներ են անգամ անցել են պլուս 3 կիլոմետր իրենց իսկ նշած GPS-ի կետից դեպի Հայաստան։ Ես իշխան տեղեկացված եմ, ռուսները բարձացել են և ռուսները վարում են բանակցություն։ Եթե ամենաթողությունը շարունակվի, իրանք գալու են, վերցնեն ու կտրեն Խաչիկ գյուղի։ Ժամը 13:00-ին վերջապես տեղեկություն տարածեց պաշտպանության նախարարությունը։ Դրանում ասվում է. Մայիսի 12-ի վաղ առավոտյան ադրբեջանական զինուժը սահմանների ճշտկրտման հիմնավորմամբ փորձել է որոշակի աշխատանքներ իրականացնել Սյունիքի սահմանային հատվածներից մեկում։ Հայկական ստորաբաժանումների ձեռնարկած միջոցառումներից հետո ադրբեջանական զինվորականները դադարեցրել են այդ աշխատանքները։ Այս պահին ընթանում են բանակցություններ ստեղծված իրավիճակը հարթելու ուղղությամբ։ Նախարարությունը հերքել է նաև այն տեղեկությունը, թե իշխանասարի ուղղությամբ մարտեր են ընթանում։